ամբողջ ազգը սպասում է, որ ինչ որ մեկը լինի ազգային փրկության ճակատի ղեկավար։ Այժմ Վազգեն Մանուկյանն է, այն էլ ժամանակավոր, մեկ տարի կամ երկու տարի, մինչև նորմալ ընտրությամբ նորմալ վարչապետ կունենանք։ Անպայման, այլ ընտրանք չունենք, եթե մենք ուզում ենք 5000 տարի հետո ոչնչանանք, ուրեմն պիտի անպայման այդ մարդը հաջողի, մենք պիտի ազատվենք։ Սա ուղղակի պատահական է, ամբողջ ժողովուրդը չէ հավաքվելու, ուղղակի հատուկ բան չի արված, այս որոշեցին այստեղ ամեն օր շտաբ է լինելու, ամբողջ շրջաններում ինքնակազմակերպվում է լինելու, և մարդիկ աստիճանաբար հավաքվեն, ամսի 20-ին նոր ընդհանուր համաժողով կլինի։ Դա ում նկատի ունեք։ Նա ասում է, այդպիսի բան ես չեմ լսել։ Եթե այդ բոմժերը ճանապարհը փակել են, վճարվող ականքներ, և չեն ուզեցել հանդիպեն ազգային փրկության ճակատի ներկայացուցիչին, ուրեմն նրանք արժանին ավելիին։ Հնարավոր չի, որ մարդիկ ուղղակի չեն ցանկացել դա որևէ մեկը վճարել է այստեղ գալու համար։ Չես կացա, ինչու պետք է ինձ վճարեն, ես ինքնակամ եմ եկել։ Իսկ ինչու պետք է ճանապարհը փակողին վճարեն։ Չես կացա, ճանապարհը փակողին վճարել են, այս տականք իշխանությունն է արել։ Ստեղ կամ ես ասում եմ ձեզ, վճարել են այստեղ գալու համար։ Հավանաբար ես չեմ կարծում, որ հենց այնպես այդ խեղճ ու կրակ մարդիկ փողոց դուրս գային և արգել էին ազգային փրկության միակ ելքը, որ կա, սա է։ Չեմ կարող ասել, ինչի պիտի ասեմ, դա ինչի եք ուզում, որ ինձ վաղը գան բռնեն, սատկեցնեն, բայց դա եք ուզում, ինչ եք ասում, դա պրովոկացիոն հարց է։